եթե Իրանից սպառազինություն ես գնում եւ հաջորդ տարին դու տրիպ ես կնքում, որը կբերի ամերիկացիներին հենց Իրանի սահմանին, դա ինչպես պետք է անցալվի սա Իրանի կողմից, քո գործընկերներ թե ոչ, անվտանգության զսպան մեխանիզմի լուրջ խախտում է, լուրջ կորուստ է եւ փաստորեն Իրանը կարող է այլևս չվստահի այս իշխանություններին։ Բանակը պետք է ունենա հատուկ կոմանդոսատիպ, արագ ստորաբաժանումներ, այո, որոնք վերապատրաստված են, ինչպես Արտուր Ավանեսյան կանդազն է միշտ ասում, հոգեբանականը էական է սա մեծ բաց թողում է, հոգեբանական, եթե դու կարող ես ամենալավ զենք ունենաս, բայց եթե գնում ես դու մարտական դաշտում վախենում ես կամ հոգեպես պատրաստված չես, անիմաստ այդ զենք։ Այս փաստաթղթերին համաձայն ես տեսնում ուղղակի որպես տրանզիտային տարածք։ Եթե ոչ, եթե իրոք վստահություն լիներ Հայաստանի իշխանությունների հանդեպ, ԱՄՆ-ն 70%-ը այդ տրիպի զարգացման ընկերությանը բաժնատեր չէր լինի։ Armenia Today խոսում են գլխավորի մասին հաղորդաշարի հյուրն է Ուժեղ Հայաստան կուսակցության անվտանգության հարցերով խորհրդատու Ամերիկայի Միացյալ Նահանգների նախկին փոխհյուպատոս Արգենտինայում եւ Մոսկվայում Միքայել Դարփինյանը, պարոն Դարփինյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Խոսենք մի շարք հարցերի շուրջ, սկսենք անվտանգային համակարգից, դրա մասին նմանատ այս նախընտրական քարոզարշավի ընթացքում շատ է խոսվում, շատ է նաև բանավեճերը այդ դրա շուրջ, տարբեր քաղաքական միավորներ, քաղաքական ուժեր եւ դաշինքներ ներկայացնում են իրենց տեսլականը այս ուղղությամբ։ Իհարկե անվտանգության մասին որ խոսում ենք, այդտեղ դե բաղադրիչները շատ են, թե զինված ուժեր, թե ազգային անվտանգության համակարգը, այդ հատուկ ստորաբաժանումները եւ այլն, թե նույնիսկ մինչեւ հասնում ենք տնտեսական անվտանգությանը։ Հիմա սկսենք զինված ուժերից։ Շատերը որ խոսում են, ասում են դե զինված ուժերը ինչպիսին են, բանակը ինչպիսին է, լավն է, վատն է, զորահանդեսը մայիսի 28-ին տեղի ունեցավ, գործող իշխանությունը ցուցադրեց այն զենքերը, ինչպես իրենք են նշում, 7 երկրներից գնված, նաև Հայաստանում արտադրված, եւ իրենց խոսքով տեսեք մենք ինչքան գործ ենք անում, ինչպիսի սպառազինություն ենք նախ գնում արտերկրից, դիվերսիֆիկացրել ենք գնումները, միայն մեկ աղբյուրից չենք գնումներ իրականացնում, տեսեք ֆրանսիական, հնդկական, նաև կասկածներ Իրանի Իսլամական Հանրապետությունից ձեռք բերված որոշակի զինատեսակների մասին դուք կնշեք դա տեսել եք թե չէ զորահանդեսի ժամանակ, բայց կարևորագույն հարցը ինչպեսին է մեր բանակը, որպեսզի մեր հետևորդը, մեր համերկրացին, ես ինքս հասկանամ թե բանակը լավն է, վատն է, սպառազինված է թե ոչ, որոնք են այն չափորոշիչները, որոնք դրանք սահմանում են, որպեսզի մենք հասկանանք ըստ չափորոշիչների։ Շնորհակալություն ուրեմն հրավերի համար, քանի որ բանակից ենք սկսում, թույլ տվեք հիշեմ իմ լավ ընկերոջը Արտուր Ավանեսյան, կանդազ, լեգենդար հետախույզ, որը մի ամիսից ավել է գտնվում է բանտախցիկում անհիմն մեղադրանքներով։ Զորություն իրեն եւ իր ընտանիքին, չնայած դրա կարիքը չունեն։ Ես շատ բան եմ սովորել, ճիշտ ասած, պարոն Ավանեսյանից, գնդապետից, այնպես որ մեծ հաճույքով այս ամենը իմի կբերենք։ Ինչպիսին է հայկական բանակը, եթե քանակական առումով նայենք, քանակական առումով մեծ կորուստներ են ունեցել, հատկապես 44 օրյայի ժամանակ մեր տանկերի գրեթե կեսը ըստ բաց աղբյուրների մեր տանկերի գրեթե բաց աղբյուրներից են խոսում, որովհետև կա բանակի անվտանգության մասին, երբ որ խոսում են, կա գաղտնիության հատուկ սահմանափակում, անպայման եւ ես իհարկե որպես վերլուծաբան բաց աղբյուրների վրա շատ եմ հիմնվում եւ շատ բան կարող ես իմանաս բաց աղբյուրներից 44 օրյայից ի վեր Հայաստանը մեծ կորուստներ ունեցել տանկերի գրեթե 50-60%-ը ըստ բաց աղբյուրների հրետանիների մոտավոր այդքանն էլ քարշակային հրետանիներ ավտոմեքենաների կարող է ամենագնացներ եւ այլն նման բաների մոտ 40%-ի մոտում կարող է լինի կորցրել է Հայաստանը հակաօդային պաշտպանություն
իշխանություն, կորցրել է Բայց գնում ենք նաև գործող իշխանությունը ասում է տեսեք մենք գնումներ ենք իրականացնում հիմա տեսեք պարոն Դարփինյան փորձում ենք հասկանալ իսկապես չափորոշիչները բանակը կարող է լինել փոքր մոբիլ կազմակերպված լավ սպառազինություն ունեցող թե ավելի մեծ որն է ավելի ուժեղը Առաջին հերթին քաղաքական կամք է պետք իշխանությունների կողմից, եթե իշխանությունը զիջումների է գնում, անգամ Արարատ լեռն է անձնագրային կնիկներից հանում, ինչ քաղաքական կամքի մասին է, ինչ երկրի հզորության մասին ենք խոսում։ Եթե արգելում է Արցախ բառը, եթե երեխաների, օրինակ մայրենի լեզվի Չեն արգելում Արցախ բառը, բայց իրենք չեն կիրառում։ Օրինակ, բայց օրինակ, եթե նայենք արդեն մի թուրքական գրողների կողմից առնվազն մեկ պատված կա երկրորդ դասարանի մայրենի լեզվի մեջ իմ աղջիկիմ դուստերիս գրքի մեջ կար Ֆերիդուն Օրալ, թարգմանել են թուրք գրողեր, թարգմանվել է հայերեն եւ ինչևէ։ Եթե արդեն կամաց Հայաստանը այս ուղղությամբ է գնում Շատ բան կա անելու, որպեսզի շտկել։ Հիմա եթե խոսում ենք զինատեսակներից առհասարակ էական այսը քաղաքական կամքն է եւ պետք է իշխանությունը իրոք ուզենա լուրջ փոփոխություններ անի։ Ինչ որ մենք տեսել ենք զորահանդեսին մայիսի 28-ի հիմնականում տակտիկական մարտավարական սպառազինություն է դա։ Կան զինատեսակներ, որոնց առաջին գնորդը Հայաստանն էր, Ատագս, Քարշակային հրետանին, կա Տրաջան, զորահանդեսում չտեսանք, բայց բաց աղբյուրներում նշված է, որ նաև Տրաջանն է ամենայն հավանականությամբ հրետանի է Քարշակային, կան իրանական այստեղ զինատեսակներ, նմանվում են իրանական զինատեսակներ, օրինակ զորահանդեսին Քավոշ ռադարային համակարգ կար, եթե ճիշտ եմ արտասանում, կար հակաօդային Մաջիդ, հակաօդային համակարգ, պաշտպանության համակարգ, կար Հաֆեզ ռադարային համակարգ եւ կար ինձ է թվում իրանական D30-ի հաուբիցի տեսակը։ Սրանք գնվել են հավանաբար 24 թվականին, որտեղ եթե հիշենք 24 թվականին շշուկներ կային եւ ռեպորտներ կային արդեն, մեդիայում գրել էին, որ Հայաստանն ու Իրանը մոտ կարծեմ 500 միլիոնի սպառազինության պայմանագիր են կնքել, բայց դա հերկվեց այն ժամանակ։ Եթե դա ճիշտ է, եթե սրանք իրոք պարսկական իրանական են, որը ես համոզված եմ իրանական են։ Հաջորդ տարին ինչ եղավ։ Հաջորդ տարին Նիկոլ Փաշինյանը կնքեց ստրիպը ԱՄՆ-ի հետ, որը իրենով վատ չի, հարաբերությունները ԱՄՆ-ի հետ լավացնում ես, բարելավում ես, զարգացնում ես, դա միշտ ողջունելի է։ Բայց եթե Իրանից սպառազինություն ես գնում եւ հաջորդ տարին դու տրիպ ես կնքում, որը կբերի ամերիկացիներին հենց Իրանի սահմանին, դա ինչպես պետք է անցալվի սա Իրանի կողմից, քո գործընկերներ թե ոչ։ Դուք ակնարկում եք, որ հետագա ենթադրենք զինամթերքի մատակարարումը կարող է կանգնեցվել, դա է ակնարկում ճիշտ եմ հասկանում։ Շատ հնարավոր է, որովհետև վստահությունը այս իշխանության նկատմամբ Իրանի կողմից հնարավոր է, որ շատ նվազ է սպառազինությունը, որը մատակարարել, օրինակ հակաօդային պաշտպանությունը այդ մաջիդները, դրանք իգլա վերբայի նման մի քիչ երկար խողովակի պես հրթիռներ են դրանք պիկապի վրա դրված։ Ես համոզված չեմ, որ Հայաստանը օրինակ այդ հրթիռները արտադրում է։ Ես չեմ կարծում։ Ես կարծում եմ, որ հենց Իրանից պետք է գնվի, որովհետև Իրանը մեծ ռազմարտունաբերական համալիր ունի եւ իրանք այդ կարողությունը ունեն։ Հատկապես պինդ վառելիքը հրթիռների համար դա շատ դժվար է արտադրել եւ մի շատ քիչ երկրներ են դրանք արտադրում ԱՄՆ, Կորեա, Ճապոնիա, Չինաստան, Ռուսաստան, Իրան եւ տոպ հիմնական եւ Հայաստանը ցավոք այդ ես դժվար եմ հավատում որ Հայաստանում դա կկարողանա արտադրվել այնպես որ այո հետագա մատակարարումները կարող խնդիր լինեն եւ սա զսպման մեխանիզմի ինչ վերաբերում է անվտանգության զսպման մեխանիզմի լուրջ խախտում է լուրջ կորուստ է եւ փաստորեն Իրանը կարող է այլևս չվստահի այս իշխանություններին այնպես որ խնդիրը այս իշխանությունները մեծ սխալներ են արել դիվանագիտական զսպման մեխանիզմը
մեծ վնաս են հասցրել թե Ռուսաստանին, անգամ ԱՄՆ-ին, անգամ Ֆրանսիայում էլ որևէ փոքր-ինչ կասկածներ կարող են լինել։ Պարոն Դարփինյան, հիմա դուք թվարկեցիք այն ոչ բոլոր զինատեսակները, որոնք որ մենք բոլորս տեսանք զորահանդեսին, եւ Նիկոլ Փաշինյանը, գործող վարչապետը, նշում է, որ ցուցադրվել են հիմնականում 22 թվականից սկսած գնված զինատեսակները, այդ սպառազինությունը։ Իհարկե մենք ունենք սպառազինություն, որը գնվել է մինչ այդ, մինչ Նիկոլ Փաշինյանի վարչապետությունը եւ այլն։ Այդ սպառազինությունը ոչ միտեղ չկորավ։ Հիմա տեսեք, հիմա գործող իշխանությունը ներկայացնում է եւ ասում է եւ պնդում է, որ մենք գնում ենք այս ուղղությամբ, մենք մեծ ծախսեր ենք անում սպառազինության վրա եւ մեր բանակը հզորացնում ենք։ Որպեսզի մենք կրկնում եմ, բոլորս հասկանանք, բանակը միայն իհարկե շատ կարևոր բաղադրիչ է սպառազինությունը, ինչ ունի բանակը, բանակը հիմա նետ աղեղով չի պարզ է։ Դի ժամանակակից տեխնոլոգիաները լինեն։ Հիմա մենք ինչպես նայենք մեր բանակին զինված ուժերի մարտունակությունը ինչպես գնահատի հասարակ քաղաքացին, ոչ փորձագետը, ոչ մասնագետը։ Այդ բանակի ժամանակակից բանակի մոդելը կարճ նկարագրեք, ինչպիսին եք տեսնում Հայաստանի համար եւ ունենք դա թե ոչ։ Մոդելը, եթե խոսում ենք ուժեղ Հայաստան կուսակցության ծրագրի իրանց մոտեցումը, կուսակցության մոտեցումը հետևյալն է, մոտեցումը այն է, որ պարտադիր զինծառայողներից է բաղկացած զինծառայությունից եւ պրոֆեսիոնալ կոնտրակտային պայմանագրայիններից է։ Էականն այստեղ այն է, որ զինծառայողները զգան, որ իրենց թիկունքում պետությունը կա։ Օրինակ Բաքվում մենք ունենք ռազմագերիներ, ունենք ոչ միայն Արցախի ղեկավարները, այլ ունենք ուղղակի մարտական գործողություններին մասնակցած զինծառայողներ, եւ դրանք կարծես թե մոռացվում են, դա վառ օրինակ է, որ պետությունը իրանց թիկունքում կանգնած չէ, պետք է իրանք զգան, որ իրոք ինչ որ լինի, նման բան պետք է այդ մոտեցումը պետք է իրանց մոտ պիտի զգան, իրանք աշխատավարձների մասին էլ է, աշխատավարձը պետք է նաեւ բարձրացնել, որովհետեւ լիքը զինծառայողներ բայց ասում են բարձրացնում ենք։ Բայց արդյունքը չենք տեսնում, բանակից էլի լիքը դուրս են գալիս, լիքը մարդիկ կան, որոնք բանակից դուրս են գալիս կամ ուղղակի գնում են որպես պայմանագրային այն նրա համար, որտեղ ուրիշ աշխատանք չեն գտնում։ Այդպես պիտի չլինի, իրանք պետք է պրոֆեսիոնալ մարդկանց պետք է պահես այնտեղ։ Մասնագետները, կապի, էլեկտրոնային եւ այլն տարբեր մասնագետները պետք է իրանց երկրորդ տունը պետք է դա լինի եւ իրոք զգան, երբ Ֆինանսապես ապահովված լինեն, ես դա ճիշտ եմ։ Ֆինանսապես ապահովված, որտեղ նաև իրանք ընտանիք պիտի կազմեն, իրանք կամ ընտանիք ունեն, հա, ապագան պիտի լինեն, տան հարցը այստեղ լիքը խաղարկումների տան բնակարանները մեծ խնդիր է սա, որտեղ զինծառայողներ կան, որոնք քիչ են ծառայել մարտական գործողություններին, չեն մասնակցել եւ շահել են տուն, բնակարան, բայց կան մարտական գործողություններին մասնակցած, որոնք տարիների վեր փորձում են, խաղարկում են, չի ստացվում իրանց մոտ։ Մոտեցումը առաջինը օրինակ նման հաշվի առնել, պետք է ավելի արդար մոտեցում լինի եւ պետք է հաշվի առնել մարտական փորձը, դա էլ է շատ կարեւոր։ Ատեստացիայի պարագայում օրինակ շատերի մեջ դա էլ է խնդրահարույց, որտեղ ատեստացիան դա այդքան էլ արդար ձևի չի արվում, գնահատականները որ տրվում են եւ այլն եւ այլն։ Բայց պետք է արվի ատեստացիան, դուք դրա ուժեղ Հայաստանը դուք ի վերջո անվտանգության հարցերով խորհրդատուն եք այս կուսակցության, ձեր կարծիքով ատեստավորումը բանակում ճիշտ մոդել է կառուցում բանակի, թե ոչ, նպաստում է դրան, թե ոչ։ Դե կուսակցությունը բազմիցս հայտարարել է, որ իրանք զերոական կետից չեն սկսում, այսինքն չեն գալիս եւ միանգամից հեղաշրջում ամեն ինչ հակառակը անում, ոչ։ Ժառանգում են այնինչ որ ժառանգում են ատեստացիան հայոց բանակը նաև հաղթական է եղել առանց ատեստացիայի, դա էլ կա, մեր զինծառայողի երանդը, իրանց ուժը, էներգիան, իրանց հայրենասիրությունը միշտ էլ կա առանց ատեստացիա, այնպես որ կարելի է միշտ վերանայվել եւ տեսնել օպտիմալ
գուցե եւ ատեստացիայի կիսա ատեստացիա, գուցե տարբեր ատեստացիայի մոդել կամ գուցե առանց ատեստացիա։ Կարևորն այստեղ վերանայել ավելի մեծ մասշտաբներով, երբ արդեն իշխանության կան, կկարողանան տիրապետել այդ ամբողջ ինֆորմացիան, որը իրանց թույլ կտա ճիշտ մոտեցում կայացնել։ Այնպես որ այս պահին ես ինքս դժվար եմ պատասխանել այս հարցին, բայց միշտ վերանայելու կարիք կա։ Լավ, հիմա դուք մարդկային ռեսուրսի մասին էլ խոսեցիք, այսինքն զուտ զինծառայողը լինի պայմանագրային թե ժամկետային, ինչ պայմաններում պետք է այդ զինծառայությունը իրականացնի եւ ինչպես պետք է շարունակի կրթվել, զարգանալ, ինչպես նաեւ պետք է կառավարվի այդ ամենը։ Հիմա նաեւ երկուս իրար հետ սպառազինություն եւ մարդկային ռեսուրս, այդ եթե իրար հետ միավորենք, դուք ինչպես եք տեսնում ժամանակակից Հայաստանի զինված ուժերի մոդելը, որն է դա, ինչպիսի կարաք թվարկեք, ինչպիսի զինատեսակներ պետք է Հայաստան ունենա, գուցե ձեր պատկերացմամբ ինչպիսի թվականակով, ինչպիսի թվով մարդկային ռեսուրս պետք է լինի ներգրաված զինված ուժերում։ Շատ լավ։ Զինատեսակների առումով շատ պարզ փորձված սպառազինություն, այն ինչ որ տեսանք մայիսի 28-ին, մի զգալի մասը, մի որոշ մասը դրա փորձված չէր, հատկապես Հնդկաստանից եկբերվածը լուրջ մարտական փորձ չուներ, այսինքն մենք չգիտենք վաղ միսօր եթե մեր զինծառայողը դա օգտագործի ինչպես կկարողանա կատարել ֆունկցիան, այնպես որ փորձված սպառազինություն եւ ընդհանուր վերանայումը բանակի ամրապնդում այսպես վերանայել Հայաստանի եւ հայ ժողովրդի անցյալ ճակատամարտերը, ռազմական փորձը հատուկ մարմին ստեղծել այդ հետազոտելու համար։ Դա էական է, որտեղ կարծես թե մինչ օրս շատ բաներ մենք բաց ենք թողում։ Անկախ մարմնի մասին, այսինքն փորձագիտական, կարող է նաև լինի կառավարական, ես դա հիմա ուղղակի ասում եմ, բայց ընդհանուր մոտեցումը այդպիսին է, որ պետք է հետազոտվի հայոց բանակի անցյալ փորձը եւ այդ փորձից դասեր քաղել։ Դա կարծես թե մինչ օրս չի արվել եւ չնայած որոշ բարեփոխումներ եղել են տարիների ընթացքում, տասնամյակների ընթացքում, բայց դա ինձ թվում է դա էական բան է այստեղ Արցախյան գոյամարտը օրինակ 90-ականներին եւ հետագա փորձը շատ կարեւոր է այստեղ եւ նաեւ բանակը պետք է ունենա հատուկ կոմանդոսատիպ արագ ստորաբաժանումներ, այո, որոնք վերապատրաստված են տարբեր տեղանքների համար անտառային ձյան պայմաններում եղանակային պայմաններում նմանատիպ արագ արձագանքման ստորաբաժանումներ, որոնք կկարողանան օրինակ սահմանային ցանկացած միջադեպ գնալ զնել եւ խնդիրը լուծել։ Հա, դա ճիշտ ասած ծրագրի մեջ է այդ ծրագրի անվտանգության ծրագիրը բաղկացած է օրինակ 6 ընդհանուր խոստումներից, խելացի սահմանի մոտեցումը հենց դա է։ Դա արդեն երրորդ բանն է, կետն է այդ։ Հիմա բերում ենք նաև մեր բանակը կառուցում ենք ՆԱՏՕ-ի մոդելով, թե շարունակում ենք մոդիֆիկացնել այն ինչ որ կա։ Ուրեմն ծրագրերը նաև մոտեցումներ կա, որ զինծառայողներ, տարբեր խմբավորումներ կարելի է ուղարկել տարբեր երկրներ վերապատրաստման, հիմա էլ է դա արվում, դա նախկինում էլ է միշտ արվում, բայց թիրախային մի քիչ ավելի թիրախային գիտելիքներ ձեռք բերելու համար եւ ավելի մարտունակությունը եւ ինչպես Արտուր Ավանեսյան կանդազն է միշտ ասում հոգեբանականը էական է սա մեծ բաց թողում է հոգեբանական, եթե դու կարող ես ամենալավ զենք ունենաս, բայց եթե գնում ես դու մարտական դաշտում վախենում ես կամ հոգեպես պատրաստված չես, անիմաստ այդ զենքը։ Իսկ ինչ է նպաստում այդ հոգեբանական պատրաստությանը, դուք ասեցիք, որ որպեսզի զինվորը զգա իր թիկունքում հոգեբանական այն է, որ այդ ձայների, այդ պայթունների, ադրենալինի, ընդհանուր հոգեբանական մոտեցումը ամեն մեկի մոտ մի քիչ տարբեր կարող է լինել։ Դուք նկատի ունեմ, որ դու զինվորը իր թիկունքում զգա ամուր կառավարում, դա իհարկե առաջինը պետք է իմանա, որ հանգարց եթե ասված չանի մի զինծառայող վիրավորվի կամ զոհվի կամ գերի ընկնի, պետությունը կգնա իր հետևից ամեն ինչ կանի, որ կփրկի։ Այդ մոտեցումը օրինակ Իսրայելը ունի, ԱՄՆ-ն ունի, լիքը տարբեր երկրներ էլ ունեն։ Հայաստանը
Հայաստանը պետք է ուժեղացնի այդ զգացումը մեր զինծառայողների մեջ Հայաստանի իշխանությունները, որ մենք ձեր թիկունքում կանգնացենք, ամեն ինչ կանենք։ Մենք դա անցյալում օրինակ տեսել ենք, հիշում եմ 14 թվականին ինքնաթիռները Մարտակերտում, որ ուղղաթիռները կներեք, հա, ուղղաթիռները որ խոցվեց, մի հատ էր կարծեմ թե երկու հատ էր, որ խոցվեցին, մոտ մի շաբաթ կարծեմ հատուկ գործողություն այն նմանատիպ բաներ պետք է լինեն, ոչ թե օրինակ խծաբերդում զինծառայողներ գերեվարվեն կամ ուրիշ տեղերում գերեվարվեն, պապիկ գերեվարվի, որը ընդհանրապես կապ չունի որևիցե ռազմական գործողությունների հետ եւ դերևս գտնվում է Բաքվի բանտերում։ Այդպիսի զգացում պետք է լինի մարդկանց մոտ եւ հոգեբանական, իսկ վերապատրաստումն էլ տարբեր տեղեր կարելի է միշտ ուղարկել տարբեր երկրների, այնպես որ մոդելը հիբրիդային մոդել կդնի։ Հայաստանին այդ տարբեր փորձերը տարբեր երկրների այդ միախառնումը կբերվի Հայաստանում եւ ինչպես նշեցի քիչ առաջ, այդ մեր ընդհանուր ուսումնասիրությունը Հայաստանի նախկին պատերազմներում ռազմական փորձը միախառնում եւ դա արդեն կվերամշակվի կդառնա հիբրիդային զուտ հայկական բանակի տեսակ։ Պարոն Դարփինյան, մոտենում ենք մեր զրույցի ավարտին, մի կարևոր կետի դուք անդրադարձաք ձեր խոսքի ընթացքում թրիփին։ Հիմա գործող իշխանությունը ասում է, որ թրիփը մեզ բերում է նաև խաղաղություն։ Ի վերջո այդ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև այդ խաղաղության համաձայնությունը պայմանագիրը նախաստորագրվել է թրիփի հետ զուգահեռաբար Վաշինգտոնում, չհիշեցնեմ, բոլորը լավ գիտեն, նախորդ տարվա օգոստոսի 8-ին։ Եվ որոշակի գործընթաց կարծես թե գնում է Միացյալ Նահանգներից մեծ ամենաբարձրագույն պաշտոնյաներից ոմանք գալիս են Հայաստան եւ այլն։ Հիմա թրիփը դուք նշեցիք այն ռակուրսից դրա մասին անդրադարձաք, որ թրիփը նաեւ խանգարում է մեր եւ Իրանի միջև հարաբերություններին, այդ թվում նաեւ ռազմական գուցե եւ սպառազինության ձեռքբերման եւ փոխգործակցության այդ առումով Իրանի Իսլամական Հանրապետության հետ։ Բայց ընդհանուր առմամբ թրիփը իրենից ինչ է ներկայացնում ձեր կարծիքով։ Ինչ դրական եւ բացասական կողմեր ձեր կարծիքով ունի։ Լավ, մի փոքր շտկում իմ կարծիքով կարող է չխանգարել Իրանի հետ հարաբերությունները։ Հայաստանը եթե իրոք սուվերեն պետություն դառնա, վստահելի գործընկեր դառնա Իրանի կողմից կամ Ռուսաստանի կամ ԱՄՆ-ի կամ Եվրոմիության կողմից իրոք եթե վստահված գործընկեր լինի, չի խանգարի այդ հարաբերությունները։ Թրիփը Մարկո Ռուբիոն, որ եկավ մի քանի օր առաջ որ եկավ, ստորագրեց մի շարք փաստաթղթեր, հուշագրեր կային այնտեղ, Memorandum of Understanding, դա փոխըմբռնման հուշագիր, կար ռազմավարական գործընկերության կանոնադրություն, մի 3 փաստաթղթեր այնտեղ։ Ըստ այդ փաստաթղթերի շեշտվում է շատ մատակարարման շղթան եւ Հայաստանի դերը ապահովելու մատակարարման շղթան։ Այսինքն մատակարարման շղթան մի քիչ այնպեսի տեսք է տալիս, կարծես Հայաստանը ուղղակի տրանզիտային երկիր է, որտեվ նայենք միջին միջանցքը նայենք, միջին միջանցքը մի շարք ենթակառուցվածքներ են, որոնք Բաքվից հասնում են մինչև Կասպից ծով։ Դա երկաթգիծն է։ Կասպից ծովից Սև ծով նկատի։ Սև ծով, այո, կներեք։ Սև ծով, ուրեմն դրանք բաղկացած են երկաթգծից, նավթամուղ, գազամուղ, ճանապարհ եւ այլն։ Եվ հետեւյալը կարելի է շատ կարևոր զարգացում է սա։ Սև ծովի հանգույցները Բաթումի եւ Փոթի։ Դրանք հիմնական նավահանգիստներն են, որտեղ այդ բեռնաթափվում են, բեռնվում են եւ բեռնաթափվում են։ Վերջին տարիների ընթացքում հատկապես 2022 թվականի Ուկրաինայում էսկալացիայից հետո ծավալները շատացել են, կտրականապես շատացել են ծավալները հոսքի, ապրանքաշրջանառության եւ այլն։ Եվ Բաթումի եւ հատկապես Փոթի նավահանգիստը իր ինստալացիաները, իր ինֆրաստրուկտուրան չի բավարարում կարճ ժամանակներում, ինչպես մինչև այդ էր բեռնաթափել, բեռնել եւ այլն, այսինքն շատ հագեցված վիճակում են գտնվում այդ նավահանգիստները քանի տարի է արդեն։ Բայց կան նաեւ Թուրքիայի հանրապետության նավահանգիստները։ Բայց ստեղ կա եւս մի հետաքրքիր փաստ, Բաթումից կներեք Փոթից մի քիչ վերև, մի քիչ հյուսիս Անակլիա գյուղաքաղաքը կա Վրաստանի։ Անակլիայում 3-րդ նավահանգիստը պետք է ստեղծեին, կառուցեին 2019
2009 թվին, կներեք 2020 թվին մերժվեց դա Վրաստանի կողմից։ Վրաստանի իշխանությունները վերջնականորեն մերժեցին այդ պրոյեկտը, մեծ պրոյեկտ էր, որը պետք է բեռնաթափեր ընդհանուր այս իրավիճակը, որտեղ այդ ժամանակին էլ աճում էր։ Հիմա այդ ուղին կտրվեց, Վրաստանի իշխանությունները մերժեցին այդ երրորդ ուղին որտեղից պետք է գա։ Միակ տեղը, որ ես տեսնում եմ, դա Իրան-Հայաստանի սահմանին է, Տրիպի ուղին, Մեղրի մոտով, որտեղ Հայաստանի եթե նայեք տեղանքը, այլ ինֆրաստրուկտուրա ճանապարհներ շատ չկան արևմուտքից արևելք, կամ կան այնպիսի տեղանք, սարեր, լեռներ, շատ դժվար կլինի այդ տեղերում կառուցել։ Ես ամենահեշտը, որը Խորհրդային Միության ժամանակվանից կար, Օրդուբադ, Հադրուտ կամ Հորադիսքենդ, այդ հարավային մասն է, Մեղրի միջով։ Հենց որ ինձ թվում է սա դրա հետ կապված է 20 թվականին եղավ Արցախի 44-օրյա պատերազմը, առաջին կետը հետաքրքրությամբ Ադրբեջանը հենց հարավային մասը ներխուժեց եւ առաջինը այնտեղ հաստատվեց։ Ֆիզուլի, Սեյդ Ահմեդլի եւ այլն Հադրուտ, այդ ամբողջ մասը հաստատվեց այնտեղ։ Ինձ թվում է զուգադիպություններ չեն։ Գուցե եւ Մարտակերտ ավելի դժվար էր պաշտպանելը, որտեղ լեռնային էր եւ այլն, բայց ամեն դեպքում այդ ուղին ինձ թվում է այդ հենց այդ Վրաստանի հետ կապված էր, որ այնտեղ մերժվեց եւ տրիպը բացվեց։ Եվ վերջինը ասեմ նաև Կազախստանում անցյալ տարի Կազախստանում հայտնաբերվեց ոչ պետական մակարդակով, պաշտոնական, բայց հայտնաբերվեց անկախ գեոլոգների, երկրաբանների կողմից մեծ ռեսուրսներ, հազվագյուտ մետաղներ, այն մետաղները, որը օրինակ ԱՄՆ-ն, Եվրամիությունը եւ մի շարք պետությունները ուզում են ունենան, իրանց տեխնոլոգիաների համար շատ կարեւոր է։ Կազախստանը սա կդարձներ ըստ հոդվածի, սա կդարձներ Կազախստանի երրորդ երկիրը հազվագյուտ մետաղների աշխարհում, դա Չինաստանից եւ ԱՄՆ-ից հետո, սրանք ամենախոշոր արտադրողներից են, Ռուսաստանը կա եւ արտահանող։ Այո, Կազախստանում է կա ուրան, աշխարհի ուրանի 40%-ը մոտավորապես 35-ից մինչև 40-ը արտահանվում է Կազախստանի կողմից։ Եվ անցյալ տարի նաև պարոն Տրամպը նշեց, որ ուզում է դիվերսիֆիկացնի ուրանի աղբյուրները, որտեղ ԱՄՆ-ն հատկապես վերջի 20-30 տարիների ընթացքում հատկապես ուրանից մեծ կախվածություն ունի այդ արտասահմանից։ Հիմնական ուրանի մեծամասնությունը ներմուծում է Ռուսաստանից մինչև 24 թվականի արգելքները։ Հիմա ունենք Կազախստան, որը աշխարհի 40%-ն է ուրանի արտադրում, եւ ունենք ԱՄՆ-ը, որ ուզում է դիվերսիֆիկացնի, ունենք ԱՄՆ-ը, որը ուզում է հազվագյուտ մետաղներ, ունենք Կազախստան, որը գուցե երրորդ երկիրը կդառնա դրա։ Եվ անցյալ տարի արդեն հուշագիր է ստորագրվել ԱՄՆ Կազախստանի միջև նմանատիպ հարցերի համար։ Դուք այդ ուղին տեսնում եք, դե Միացյալ Նահանգների հետաքրքրվածությունն այս թրիփով է, դա նկատի ունեք։ Այո, դե Միացյալ Նահանգները ուղղակի իր ռազմավարական շահերն է հետապնդում, դա ամբողջությամբ նորմալ է, գերտերությունը եւ ինքը դրա հետևից է, դա բնական է։ Իսկ ինչ է տալիս մեզ այդ տրանզիտը, Տրանզիտը, ուրեմն, տրանզիտը ինչ օգուտներ եւ գուցե ռիսկեր կան այդտեղ։ Ես մեծ օգուտ չեմ տեսնում սեղից։ Առաջինը կասեմ, ես տեսնում եմ, որ Հայաստանը արդեն թուրքական աշխարհի մեջ ինտեգրում է սա։ Մենք ինտեգրում ենք ապրում։ Մի շարք այլ բաներ, որ նշեցինք, ինտեգրում է ապրում եւ սահմանները պետք է ամբողջությամբ բացվեն։ Միշտ ողջունելի է, որ սահմանները բացվեն, Թուրքիայի, Ադրբեջանի լավ հարաբերություններ ունենալ, բայց դա զիջումների կազգային ինքնության գնով չպետք է որ լինի եւ շատ զրկանքներով չպետք է որ դա լինի։ Ինչ կտա։ Մարդկա ասում է տրանզիտային, օրինակ տրանզիտային գումարներով Հայաստանը լավ բյուջեն կհամալերի, բայց եթե նայենք տրանզիտային երկաթուղու եւ բեռնատարների Կազախստանի պարագայում դա կազմում է մոտ 2%, բյուջեի 2%-ն են տրանզիտային այդ բյուջեի մասը։ Ադրբեջանում մոտ 1.5%, սա 2024-25 տվյալներն են մոտավորապես, եւ Վրաստանում մոտավորապես 1%-ից քիչ են դրանք։ Թուրքիայում ընդհանրապես 0.5%-ից քիչ են։ Եկամուտները իրենց ընդհանուր բյուջեի, մասը։ Հիմա Հայաստանի բյուջեի քանի տոկոսը պետք է դա բերի։
2-3%, 4% գուցե։ Մեծ շատ ինձ թվում է ֆինանսական այստեղ չկա։ ԱՄՆ-ն իհարկե հետաքրքրված է, բայց ես չեմ տեսնում այդ փաստաթղթերի մեջ լուրջ ներդրումների բայց պայմանագրերը կնքվում են եւ կնքվում են, բայց գիտեք ինչ, այդ նաեւ ԱՄՆ-ն չի բերելու, Վաշինգտոնը չի բերելու այդ հիմնարկները ասի տեսեք, այ մոլիբդենի հիմնարկ, գնացեք քաջարանում գործ արեք, այս արեք, այն արեք։ Դա պետք է անի Հայաստանի իշխանությունները։ Հայաստանի իշխանությունները իրանք պիտի իրենց երկրի մասին մտածեն եւ հետաքրքրված լինեն։ Պատվիրակություններ ուղարկեն դիվանագիտական, օրինակ դիվանագիտական ներկայացուցիչները տարբեր տեղերում։ Ես որպես նախկին դիվանագետ դա շատ եմ տեսել, որ օրինակ trade office օրինակ նմանատիպ բաներ, առևտրային գրասենյակները դեսպանատաների դրանցով են զբաղվում։ Քաղաքական կամքը շատ բաներում չեմ տեսել եւ այս փաստաթղթերին համաձայն ես տեսնում եմ ուղղակի որպես տրանզիտային տարածք։ Եթե իրոք վստահություն լիներ Հայաստանի իշխանությունների հանդեպ, ԱՄՆ-ն 70%-ը այդ տրիպի զարգացման ընկերությանը բաժնատեր չէր լինի։ Կասեր Հայաստան, ես վստահում եմ ձեզ, լավ գործ եք անում, եկեք, ես ընդհանրապես 50%-ը մասնաբաժին վերցնեմ կամ 20%-ը մասնաբաժին, բայց ինձ թվում է այդ վստահությունն է այդքանը չկա այս իշխանությունների մեջ, դրա համար այդ 70%-ը, որ մենք ղեկավարենք, մենք տեսնենք ինչ է կատարվում։ Եվ վերջի հարցը, որը իդեպ այս քարոզարշավի ընթացքում շատ է ուղղվում, հասցեագրվում ուժեղ Հայաստան կուսակցության կամ դաշինքի ներկայացուցիչներին, եթե ուժեղ Հայաստանը գա իշխանության Հայաստանում, թրիփի հարցում ինչ դիրքորոշում է ձեռք բերել։ Հա, Տրիպը ողջունելի է, որովհետև թույլ է տալիս քիչ թե շատ հարևանների հետ հարաբերությունները կամաց սկսել բարելավել։ Դա միշտ ողջունելի է։ Կուսակցությունները միշտ ասում այդպես եւ կուսակցության մոտեցում այս ամենի նկատմամբ այն է, որ լավ հարաբերություններ պետք է ունենալ հարևանների հետ եւ որևիցե գերտերության հետ իրավունք չունենք վատ հարաբերություններ ունենալ։ Դա լինի Եմեն, եթե գերտերություն համարենք ընդհանուր բլոկ, դա լինի ԱՄՆ-ն, Ռուսաստանը, Չինաստանը, այնպես որ այդ մոտեցումը կայուն կա։ Տրիպի նկատմամբ կարելի է տրիպը արդեն փաստաթուղթը որ կարդաք, այնտեղ թույլ է տալիս ցանկացած հարց խնդիր բարձրացնել երկու կողմերի միջև։ Այնտեղ խմբեր են ստեղծվում երկկողմանի, օրինակ ցանկացած հարց կարելի է քննարկել։ Երևանի ու Վաշինգտոնի նկատմամբ։ Իհարկե, հա, դա, բայց պետք է ուժեղ դիրքերից խոսա։ Բաքուն է դեպքում։ Բաքուն էլ է նման բան կնքել, Բաքուն ուղղակի պետք է ստեղ Մենք մեր շահերը պետք է առաջ։ Մենք մեր շահերը, իհարկե։ Այդ ուժեղ դիվանագիտությունը, որ այդ անվտանգության ծրագրի առաջին մասն է, ուժեղ դիվանագիտությունը դա է, կարմիր գծեր ունենալ, ազգային շահերը հետապնդել եւ պաշտպանել ամենտեղ։ Տրիպը կարելի է, եթե պետք լինի, վերանայել, որտեղ ամբողջական դեռ չէ, դեռ զգալի մասը չի սկսվել դրա։ Ինչ որ տեսել ենք փաստաթղթի մեջ, գուցե եւ ողջունելի, բայց գուցե ավելի շատ կարող է Հայաստանը դրանից քաղել եւ օրինակ Սամվել Կարապետյանի պես մեկը, որը մասշտաբային կառավարման փորձ ունի մարդը, կապեր ունի միջազգային, փոքր բան չի սա։ Նույնիսկ իր փորձով ինձ թվում է կկարողանա շատ լավ բանակցել եւ իմի բերել այդ ԱՄՆ-ին եւ Իրանին եւ Այո, եւ մեր շահը առաջ տանել։ Շնորհակալ եմ, պարոն Դարփինյան, հետաքրքիր զրույցի համար։ Ես շնորհակալ։ Մեր հետևորդին Armenia Today հետևորդին հիշեցնեմ, որ խոսում ենք գլխավորի մասին հաղորդաշարի հյուրն էր ուժեղ Հայաստան կուսակցության անվտանգության հարցերով խորհրդատու, նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախկին փոխհյուպատոս Արգենտինայում եւ Մոսկվայում Միքայել Դարփինյանը։ Շարունակեք հետևել մեզ առայժմ։